գիտություն ֆիզիկական անվտանգությունից կան նաև անվտանգության սոցիալական, պարենային, տեղեկատվական, կենսաբանական ու շատ այլ ասպեկտներ, որոնց արդյունավետ գործարկումը ելի պահանջում է համապատասխան մասնագիտական ներուժ, որին առանց այդ ոլորտներում գիտության պատշաճ մակարդակի չեն կարողանա հասնել։ Հարկ է նշել նաև մի հետաքրքիր հատկություն ունի գիտությունը, որի մասին շատ չենք խոսում։ Գիտությունը Հայաստանի եթե ոչ միակ, ապա եզակի ոլորտներից է, որն ապահովում է լայն միջազգային համագործակցություն։ Որպես այս պնդման փաստարկ նշեմ, որ վերջի 5 տարիների հրապարակումների վերլուծությամբ Հայաստանի գիտնականներն ունեն համագործակցություն աշխարհի 134 երկրների հետ։ Ընդ որում այս թվի մեջ ներառված չեն խոշոր միջազգային կոլաբորացիաները։ Սա ինչ է նշանակում, որ Հայաստանը այս կամ այն մակարդակով ունի հասանելիություն համաշխարհային փորձագիտական եւ մասնագիտական համայնքին։ Ու մեր նպատակն է առաջիկայում խթանել որակյալ ու միջազգային մակարդակի գիտական հետազոտությունները եւ մշակումները, որոնց մի մասի նյութականացումը Հայաստանին կբերի ինչպես տնտեսական եւ անվտանգային օգուտներ, այնպես էլ ավելի ճանաչելի կդարձնի Հայաստանը միջազգային ասպարեզում։ Սրանի հավելումը նաև պետք է նշեմ, որ մենք ունենք շատ բավականաչափ պրոֆեսիոնալ սփյուռք, գիտության մեջ մասնագիտացած, որի ներգրավումը գիտության կոմիտեի առաջնահերթությունների մեջ է մտնում։ Այսօր առաջիկայում մենք կիրականացնենք, մեր շատ ծրագրերում ենք նախատեսում սփյուռքի գիտնականների ներգրավում, որպես խորհրդատուներ կամ հիմնական որպես խորհրդատուներ, բայց ելի կարիք կա այս ծրագրերը զարգացնելու, նախ հետ վերադարձի ծրագիր իրականացնելու համար, որոշ գիտաշխատողների համար, ովքեր նման ցանկություն կունենան, իսկ նրանց համար ում ավելի հարմար տվյալ երկրում գոնե պայմաններ ստեղծենք հեռավար այդ լաբորատորիաները ղեկավարելու համար խմբերը։ Ու պետք է լրացում անեմ, որ այս աշխատանքը մի քանի տարիների ու մի քանի գերատեսչությունների համատեղ ու կայուն աշխատանք է պահանջում, եւ ակնհայտ է, որ սրա իրականացման համար անհրաժեշտ են ֆինանսական լուրջ ներդրումներ։ Այսինքն ներկայացրած ֆինանսավորման ծավալները, եթե մի քիչ ուշադիր մտածենք դրա շուրջ, թույլ չեն տալիս ավելի հավակնոտ ծրագրեր իրականացնել, մենք ընթր անգամ պահպանման ծրագրեր չենք անում, մենք կամած տանում ենք ամեն ինչ անկման։ Ու այս բարեփոխումների իրականացման համար նաև պետք է իրականացնենք, ընդունենք, որ համակարգում կան մի շարք խնդիրներ ու աշխատանք տանենք այդ խնդիրների լուծման ուղղությամբ։ Դրանցից ամենակարևորը գիտնականների ծերացող համայնքն է, Մենք որպես տեղեկատվություն նշեմ, որ գիտական ղեկավար պաշտոն զբաղեցնողների 48.3%-ը 65 տարեկանից բարձր տարիքի են։ Այդ կորոնավիրուսային համավարակի պայմաններում ռիսկային խումբ է համարվում ու մահացան մակարդակն էլ բավական բարձր է։ Հիմա համայնքի պահպանման համար մեզ պետք է կարողանանք ներգրավենք կոմպետենտ երիտասարդներ, այսինքն միայն երիտասարդների թվակազմը բավարար չի, մեզ պետք է համապատասխան նաև կոմպետենցիա ունեցող երիտասարդ գիտնականներ կան, որպես այդ ավանդույթները, դպրոցները պահպանեն կամ նորերը ստեղծեն, այսքան խումբ կարողանան ղեկավարել։ Այս հարցի կարգավորման ուղղությամբ 20 թվականին ազգային ժողովի ջանքերով ավելացված այդ բյուջեի շրջանակներում իրականացրեցինք մի շարք ծրագրերին զուգահեռ երկու ծրագիր ուղղված երիտասարդ ղեկավար ունեցող խմբերի կայացմանը կամ ամրապնդմանը։ Ունենք 25, եթե չեմ սխալվում, նոր ծրագրեր, խմբեր, որոնք ստանում են բավականաչափ բարձր ֆինանսավորում, սակայն միևնույն է հարցը ֆունդամենտալ լուծում է պահանջում համակարգային, որ ինչը բազային աշխատավարձերի ավելացումն է, որ այդ պարագայում արդեն կարողանանք աշխատակիցների նկատմամբ դնել աշխատանքի որակի արդարացի պահանջներ։ Մյուս խնդիրը մեր գիտական ենթակառուցվածքների մասնատվածությունն ու մաշվածությունն են։ Խոսքի սկզբում նշեցի, որ ունենք պետբյուջեի շրջանակներում հետազոտություն իրականացնող 71 կազմակերպություն,
որոնցից 57-ի գիտաշխատողների թվականակը 100-ից փոքր է։ Այս խնդրի լուծման համար պետք է պարտադիր է գնալ գիտական հիմնարկների խոշորացման, քանի որ նման կղզիացումը մի կողմից բերում է ռեսուրսների վատնման, տնտեսական ու այլ տնտեսարակից ծախսերի տեսքով, մյուս կողմից վերացնում է գիտական համագործակցության, մրցակցության, քննարկումների հնարավորությունները ու նվազեցնում է գիտական հիմնարկի գրավչությունը, երիտասարդների համար։ Այսինքն մի բան է մտնել ինչ-որ կիսաաշխատող փոքր հիմնարկում, այսինքն ձևավորվում է համայնք, որը ինքը իր մեջ արդեն զարգացման պոտենցիալ չի կարողանում ստեղծել։ Սրան ի լրումն նաև խնդիր է ստեղծվում խոշոր սարքավորումների համատեղ օգտագործման ու տեղակայման հարցի վերաբերյալ, ու այդ խոշորացումը այս խնդիրները որոշ առումով կլուծի։ Դա շուտ ասեիք։ Խոշորացման ուղղությամբ աշխատանքներ ակադեմիայի նախագահության հետ արդեն սկսել ենք, ինչի համար օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ակադեմիայի ղեկավարությանը ու ցանկանում եմ նաև միանգամից նշել, որ այստեղ ոչ մի կուլիսային աշխատանք չի տարվելու, այդ աշխատանքներում կներգրավվեն համապատասխան կազմակերպությունների աշխատակիցները եւ ըստ հնարավորության նաև կփորձենք ներգրավել միջազգային փորձագետներ։ Խնդիրը միայն համակարգը բարելավելն է։ Երրորդ խնդիրը եւ վերջինը, որ ուզում եմ նշել, այդ գիտական հետազոտությունների արդիականությունն է։ Մի շարք բացառություններով Հայաստանի գիտական կազմակերպություններում ու բուհերում իրականացվող հետազոտությունները չունեն արդիականության համաշխարհային մակարդակ։ Սակայն այս որպես մեղադրանք չի հնչում, սրա պատճառները պայմանավորված են այդ թվում նաև այդ նախորդ երկու խնդիրներով։ Այս ուղղությամբ գիտության կոմիտեում մենք սկսել ենք հետևյալ գործիքը կիրառել, մեր բոլոր ծրագրերի վերջում դնում ենք գիտական արդյունքի որակի եւ քանակի պահանջներ, հույսով ենք ինչ-որ չափով դա այս պատկերը կշտկի, սակայն էլի այդ համակարգային լուծման կարիք ունենք այս խնդրի համար։ Ու հույսով եմ, որ մասնավորապես օրինակ այժմ ներկայացված բարձրագույն կրթության գիտության մասին օրենքի հաստատ ունենանք, ու նախատեսում այդ օրենքով հնարավորություն գիտական հիմնարկների ավելի երկարաժամկետ ֆինանսավորման համար, խոսքը գնում է մինչև 5 տարի ֆինանսավորման մասին, ծրագրային։ Այս ժամանակ արդեն ֆինանսավորումը կհատկացվի ռազմավարական ծրագրի, զարգացման ռազմավարության ու համապատասխան արդյունքային ցուցանիշների վրա, ու կկարողանանք արդեն վերահսկել կատարողականը։ Խնդիրները այսքանով իհարկե չեն սպառվում, բայց որոշ իմաստով կարծում եմ, որ մնացած խնդիրները այս նշած խնդիրների ացանցիալներն են։ Որպես վերջաբան, կանը գիտական համայնքի եւ պետական կառավարչական հիմնարկների սերտ աշխատանքն է ու համագործակցությունը։ Միայն այսպիսի համագործակցության արդյունքում ենք հիմքում ընկած ու անվտանգության, խորագրից չշեղվենք, դրանց հիմքում ընկած առողջ գիտական համակարգ։ Դերևս այսքանը, շնորհակալ եմ հնարավորության համար եւ ուշադրության համար։ Շնորհակալություն պարոն Հարությունյան, հարգական զեկույցներն ավարտվեցին, այժմ անցնում ենք մտքերի փոխանակության ելույթի համար ամբիոնի մոտ եմ հրավիրում FAST հիմնադրամի տնօրեն Արմեն Օրուջյանին, նշեմ, որ ելույթը լինելու է անգլերենով, հարգելի գործընկերներ, այժմ աշխատակազմը ապահովել է սինխրոն թարգմանությունը, բացի կառավարության հատվածում նստած մեր գործընկերներից դահլիճում մեր մյուս մասնակիցները հնարավորություն կունենան օգտվել թարգմանությունից, օգտագործելով ձեր առջև դրված ականջակալները։ Պարոն Օրուջյան, խնդրեմ։ Ծարգո նախագահ, խոսելու Չկան հայրեն, որ տիրապետում եմ, հերիք չի, որ կարողանամ ճիշտ ձև մտքերս արտահայտել այսօր։ So, I wanted to exclusively speak about science and technology today. But today's reality behooves me to speak about 2020 war
and through only those optics present science and technology. I'm not here to claim that I know all the answers, but rather raise awareness and further questions, since this is a discussion assembly. Like many of you, if not all of you, I had to reflect and come to terms with what took place from September to November in 2020. Is always in looking for a scapegoat. But I'm not good with speculations, hence little interest in political outcomes and grandstanding. I've identified 6 areas that contributed to the outcome of 2020 war. Some quite obvious and others not so much. Politics could and does play a role in every and each of those. However, it is rather a tool to improve those elements and not an end in itself. Technology, education. Therefore, I will simply point to some of the key domains for awareness purposes. And I will quickly move to network. A system of connections. These gets clogged. Your chances of getting a stroke or a heart attack increase exponentially. This is one of those areas that may not be obvious to an untrained. It's naturally the big neighbor to our north, but also others. Militaristic dictatorship launched a war against a peaceful region. And in most cases, we needed to explain rather ourselves. Do well when it comes to controlling the narrative or setting the tone. And that's one of the critical things that we ought to do. Protective of everything about our culture, technology. They're not well integrated in innovation. Women entrepreneurs. And we launched a specific grant for women scientists, and we were criticized why we're wasting money on what could that money. Incidentally, criticism came vastly from women themselves. Integration of non-Armenian, prosperous Armenia. What do we envision, right? You know, great states, even those are not like the size of the United States, people, and that's how they've become great. You look at Russia. How many ethnic groups do you think there are in Russia? What's modern Turk? Modern Turk, a Bulgarian, a Greek, a Romanian, an Armenian. Is it Seljuk? The United States is only great because of its immigration, of its integration. We're a state with 99% Armenian ethnicity, nearly 100% Christian. Extremely homogeneous and monoethnic. How do you imagine prosperity where, say, hundreds of thousands of non-Armenians want to move to Armenia and bring their cultures? There could be Persians bringing their mosques. We have difficulty integrating diaspora Armenians. We're like a plague to some degree. So there needs to be more thought process, I think, also on integration of diaspora and the non-Armenians in order for us to really build a nation that will drive prosperity. I want to get to science. Science is a body of knowledge. There's so many of you here that, that understand that have done tremendous work when it comes to scientific discovery.
So this is year 2021, not year one, so science already exists to a large degree. There is a lot of scientific discoveries. We look at science on three pillars. In order for you to really understand and maintain science, you need education. And this is critical. I'm glad that we have the Minister of Science and Education here, and I'm very thrilled that there was conversations and discussions already about education. This is one of the critical elements. If you're not well educated, it doesn't matter what type of scientific discoveries there are. You're not going to know what to do with those. You're not going to be able to maintain them. So education is critical. In order for you to extend science, you need to do research. And in order to apply it, commercialization comes to play. In this particular slide, we try to identify what is the composition of all of these elements: education, research, and commercialization. And it's probably difficult to see on the screen, so we're more than happy to share this with you. But similar to military, there are many eloquent people here in the audience who will speak about education. Today I will point only to certain areas for consideration. When it comes to classical capability, essentially three things. It's not the exhaustive list, but there's essentially three things that you need to worry about. It's curriculum, human capital, and infrastructure. Imagine you have top-notch professors, but your curriculum is 10 years old. You're not going to get, and I want to emphasize on this key element, competitive education. Competitive education is critical. It's not enough to say we're 99% literate, that we're highly educated. Are we competitively educated is the question. And we miss that fine element often in our talks, in our speeches, in our work, and that's critical. Or if you have avant-garde, state-of-art curriculum, but you don't have the human capital to translate, to take that knowledge and translate it to the student. All of those things are critical in today's world. I want to come to science and technology because asymmetrical warfare isn't about numbers. It is important to deeply understand the technological calculus of modern military. Yet not only. Any market activity or serious industrial advancement must take root in scientific discovery. Today, oil is being replaced with renewables. Cars with autonomous vehicles. Battle planes with reconnaissance and armed drones. Border guards with robotic weapon systems. And in the heart of all of these is artificial intelligence. Last year, New York Times had done a study, a survey. They have identified that around the world, when it comes to top-notch AI specialists or engineers, there were only 22,000 of them. But they also identified that demand at that time was 500,000. So there was only about less than 5% of the demand that the world actually had around the world. And you would think, before we as a country are able to put everything together from education to research to commercialization to try to catch up, that gap would be filled. But actually, no chance. And no chance only because on the demand side,
It's technology driven, which means it increases exponentially. On the supply side, it's very linear because we have to deal with humans. So that gap of 5% over time, it only increases. There is an incredible opportunity there. Unless there's some kind of a technological advancement that can fully, completely replaces a human, and there is no AI, human AI engineer, there is a whole lot of an opportunity there. Let's see what's taking place in the globe when it comes to artificial intelligence. Only about 9 years ago, AI compute doubled every 2 years. Now it doubles nearly in 3 months. In the past 20 years, academic papers increased by 300%. More and more PhDs are going into industry from this space. Another very important element is investment in this space. $70 billion is a lot, but what's important here is not that number. What's important, that nearly 40 billion went into creation of startups. So young scientists, entrepreneurs in that space have a great deal of opportunity. We wanted to also see how GDP is impacted. If you begin integrating artificial intelligence in your economic activities, it is expected that Chinese economy will grow by additional 26% over the next decade, only through integration of artificial intelligence. Additional 14% in North America. This next slide is quite interesting. This shows where that $40 billion has been spent. And if you see, AI essentially is in every domain, in every vertical, from medicine to tourism, to automotive industry, to food industry, and beyond. So we looked at types of measurements that are conducted around the world, indexes, Global AI Index and AI Index by Stanford University. And the indexes or indices they use is they're looking at number of data sciences, they're looking at number of AI publications, AI startups, average AI company funding, etc. Then we wanted to see how that looks around the globe. You see, there's a clear leader in this space, and that's the United States. And far second comes China, and then there are clusters of others. Unfortunately, Armenia was not part of this, so we had to use additional data for us to see where Armenia would fit. So you go from nascent to power players. Power players, as we displayed, there are two in the United States and China. Armenia fits somewhere in the waking up nations, along the lines, Brazilians, Argentinians, some Eastern European countries. But in top 20, there are three elements that are interesting. How top 20 nations implement, innovate, and invest in this space. What was really meaningful for us to see that you don't have to be perfect in all of these areas for you to be successful.
for you to really build a core, foundational science, education, and commercialization in the space of artificial intelligence. Our data analysis showed that for Armenia to have a play short term, we would need to deal with talent and commercialization. Midterm, we need to get into research. And it makes sense because if you don't have talent, it's going to be very difficult for you to do research. And only on long term, when government strategy comes into effect. It's only impactful if you've done the first two. So what can be inferred for Armenia? The talent is prerequisite for both commercialization and research. So it goes back to education. It's critical to have the right educational framework, right infrastructure, right curriculum, right faculty to drive this forward. Commercialization can be developed independently from academic research. It's also very important because there is plenty of research that is done around the globe. So our entrepreneurs, our young scientists can borrow that scientific discovery and be able to apply for domestic usage with an eye for an exportation. It's possible to have Armenia move from waking up to rising stars. But only if we do some really meaningful work in areas of R&D, commercialization, and science. Next slide, please. Thank you. There's significant work that needs to be done when it comes to creation of jobs in this space. Private investment, naturally creation of patents. So we looked at 3 different scenarios as to where Armenia could fit. It would be ideal and perfect if Armenia could do well in all of these areas, from talent to infrastructure to research to development to commercialization, but only states like United States or China with large, vast resources when it comes to funding and human capacity, that they would be able to do well in all of these areas. But we don't need to actually try that. We can use our resources deliberately. So we wanted to see which scenario best fits for our usage. So when we look at basket 1, or for scenario 1, we need talent, we need infrastructure, and commercialization. For basket 2, infrastructure is replaced as research, and for basket 3, development is added. Types of programs for each of these areas around the world is quite interesting. They're not very different when you're looking from one nation to another. It's the same things that need to be done. Some of the things that we've already begun doing here on a national level, and others that we can get into. So for 3 scenarios, we also wanted to see what type of additional, and I want to emphasize on this, what type of additional funding would we require. For scenario 1, which was a Singaporean case, they excel in infrastructure. And infrastructure is very costly, it's capital intensive. Scenario 2, Sweden, Switzerland models emphasize on research. Scenario 3 emphasizes also on development. The best and worst case scenarios with these baskets, we wanted to see risk analysis,
return on investment, economic impact these scenarios would leave on the country. And we've identified the following. Basket 3 is best for economic impact, return on investment, and risk. Focus on talent, R&D, and commercialization. And additional 310 million investment that will take us there. I want to speak a little bit about what we do as an organization. On the educational side for 2021-2022, we have some ambitious goals in front of us to try to do some of the trainings to take on the talent creation upon our shoulders with our friends and colleagues. I've already started fundraising for commercialization of AI with our friends in diaspora to possibly raise $1 million for facilitation of startup creation in Armenia in that space of AI. For all of this success, you know, if you know a little bit about AI, you know how important the data is. So we work with domain experts or domain natives, I would say, for us to collect the data. We use open source data, we create synthetic data, and then we want to work with the government to also create initiatives on a national level for data connection, which is going to be of utmost importance. As an organization, we created, we've launched, and we manage over 20 products, 20 plus initiatives and projects. But I want to touch on only 3 of them today. Some of them you know about, and some of them you'll learn today for the first time. I want to focus on something that we've established with our friends within the military called Unit 1991. We began the discussions for this unit in May 2018, and in February we already had the first batch, first training of the unit that focuses on R&D in AI within the military. From the time when we began this discussion to the time when it was formalized, it took 26 months. From the time when we began this discussion, from the time when it became a formal product, it took 26 months. We were paying for it, we were training, we were bringing the talent, everything was done by the organization. It still took 26 months to establish it. 26 months it took to establish this. I want you to wake up. It took to establish something 26 months when you're paying for it, you're bringing the talent, and it's necessary. And the war was lost because, to a large degree, when it came to science, we lacked it. When it came to high technologies, we lacked it. It was formalized July 20th of 2020. The first recruits began their serving the unit a few weeks before the war began. And even so, these 6 18, 19-year-olds had already incredible accomplishment in their capstone classes. We're now processing the 3rd batch, which will begin this week. We'll be training 100. At this time, 55 will be trained for this upcoming conscription, and then the rest of 45 for the next 12 months.
We also set up an advanced STEM research grant program. We started our granting with fellowships in 2017. Then we moved to provide grants for international research. Learning every time we were putting money forward, we were learning how our friends and colleagues in the United States, showing the promise that we'll be able to raise $1 million for us to establish 10 of these grants at $100,000 each. Hopefully we'll be successful in that endeavor. And the next and the last, I'll speak about Ascent. This is a science-intensive venture builder. We put this together with our friend and co-founder Nubar Afeyan's team, Flagship Pioneering, the same venture builder that actually created Moderna, that is processing the vaccine for COVID-19. Incidentally, through their venture builder, in the last 8 years, they had over 15 IPOs, which is an incredible number. So we've started working with them, and we've established this in our facility here at Mergelian. And we already have a number of teams that have been trained by our friends in Boston, both flown to Boston, and others been trained here in the space, in the areas of artificial intelligence and life sciences, as well as computational behavioral research. We have several prototypes, and we have some of the companies that we've established already received external funding. I would not hesitate to venture out to say that these companies are already worth deca millions of dollars. They're all created by young men and women that have been educated here in Armenia. Just got additional training from our friends and colleagues in Boston. Now, last slide, or penultimate slide, is I wanted to also speak of what we were doing until the war and what we're focusing on now. Our mission was to build an ecosystem, to help build an ecosystem that drives technological innovation and scientific advancement in Armenia and beyond. Now we want to focus on AI, to foster and accelerate the advancement of AI-centered science and innovation ecosystem in Armenia and beyond. We want to put forward this basket 3 as optimal, to focus on talent, research and development, and commercial pillars. My parting words would be, and I've heard our colleagues say that we have the potential. Այո, ներուժն ունենք։ Այք երևի պետք է բոլորս է զարթնենք։ Եթե բան չենք սովորել այդ 44 օրվա ընթացքում, մեղքը արդեն մեր բոլորս ենք, ովքեր ստեղ նստած են կամ նայում են կամ դիտում ենք, ովքերս որ ներկա ենք եղել։ Իմ կարծիքով, միգուցե դուք էլ կհամաձայնվեք, որ մինչև 2020-ը եղել են նաև ուրիշ խմբեր, ուրիշ մարդիկ, որոնք այսպես նստել մտածել են 100 տարի առաջ, 1000 տարի առաջ, որ Հայաստանը պետք է լինի ինչ-որ մի գեղեցիկ, զարգացած, մրցունակ պետություն, բայց չի ստացվել ինչ-որ մի ձև։ Մի 500-600 տարի մնացել ենք օթոման ռեժիմի տակ, 70 տարի սովետական, հիմա ինչ-որ բարեբախտաբար ունենք 30 տարի, որ անկախ պետություն ենք ստեղծել, իրականություն ենք ստեղծել։ Եթե բացի խոսելուց, if we don't act, եթե մենք իսկապես չենք անում, հեռու պետք չի նայել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Օրուջյան, հարգելի գործընկերներ։ Եթե չեմ սխալվում, 4-րդ կամ 5-րդ խորհրդարանական լսումներն ենք մենք կազմակերպում մեր հանձնաժողովով, եւ առաջին անգամ է, երբ ես աշխատակարգին չեմ հետևում խստությամբ։
որովհետև այսօրվա մեր հանդիպումը խորհրդանշական, լոկ խորհրդանշական սիմվոլիկ բնույթ չի կրում։ Ես ինքս եկել եմ այստեղ լսելու եւ ելույթները չափազանց կարևոր են, ուսուցանող են։ Ինչպես խոսքի սկզբում նշեցի, դրանց հիման վրա պետք է արվեն հետևություններ, հետո գործողություններ։ Բայց ուզում եմ սրանով հանդերձ անել արձանագրում, որ մի քանի տասնյակ մասնակիցներ գրանցվել են եւ կա ասելիք։ Ուզում եմ հիշեցնել, որ մտքերի փոխանակության համար մինչև 6 րոպե ժամանակ է նախատեսվում։ Իհարկե մենք կրկին կփորձենք բոլորիդ պարագայում քիչ միջամտել, բայց ամեն դեպքում արձանագրենք, որ եթե մենք հետևենք ժամանակային սահմանափակումներին, ապա եթե ոչ բոլոր, ապա մեծ մասը հնարավորություն կունենա արտահայտվելու։ Այժմ հաջորդ ելույթի համար ամբիոնի մոտ եմ հրավիրում Տիգրան Շավերդյանին, Ռոբոմարտ ընկերության համահիմնադիր։ Բարև ձեզ։ Ես ռոբոտաշինության ինժեներ եմ, ուզում եի ներկանայի։ 2025 թվականին Հայաստանում գիտություն գրեթե չի մնալու։ Սա դառնում է ակնհայտ, երբ ծանոթանում ես վիճակագրությանը։ Հայաստանում գիտական աստիճան ունեցող գիտաշխատողների 40%-ը կենսաթոշակային տարիքի է, իսկ ղեկավարներն 50%-ն է կենսաթոշակային տարիքի, ինչպես գիտության կոմիտեի նախագահը արդեն նշեց։ Բերեմ օրինակ, թե ինչու է իրավիճակը աղետալի։ Հայաստանում այս պահին չկա կառավարման համակարգերով զբաղվող գոնե մեկ առաջադեմ գիտական խումբ, որի հետ ավտոմատ համակարգեր, մասնավորապես ԱԹՍ-ներ նախագծող ընկերությունները կարող են համագործակցել։ Շատերը չեն հասկանում, թե որն է գիտնականի առաքելությունը։ Գիտնականի միակ նպատակը նոր գիտելիք ստեղծելն է։ Իսկ գիտական քաղաքականության մշակողը եւ իրականացնողը գիտնականը չէ, դա պետության գործառույթն է։ Փաստացիորեն 30 տարվա ընթացքում մեր պետության գիտական քաղաքականությունը բերել է գիտության գրեթե վերացմանը։ Այնինչ հզոր գիտությունը շքեղություն չէ, այն անփոխարինելի ենթակառուցվածք է երկրի անվտանգության եւ զարգացման համար։ Գիտական համայնքում է ստեղծվում ամենաարժեքավոր մտավոր սեփականությունը եւ միայն գործող գիտնականը կարող է տալ որակյալ բարձրագույն կրթություն։ Այն բոլոր տեխնոլոգիական հաջողությունները, որ անկախ Հայաստանում գրանցվել են մինչև այսօր, խորհրդային հզոր գիտության հետևանքն են։ Բայց մենք վերջին 30 տարիների ընթացքում այդ կարևորագույն ենթակառուցվածքը միայն քամել ենք եւ շարունակում ենք քամել, փոխարենը հզորացնենք։ Մասնավորապես արդեն վաղուց Հայաստանում գրեթե գոյություն չունեն համակարգչային գիտությունների ճյուղեր։ 30 տարվա ընթացքում Հայաստանում գիտաշխատողների քանակը 7-հապատիկ նվազել է։ 1 միլիոն բնակչության հաշվով աշխարհի առաջին երկրների ցուցանիշից հասնելով եվրոպական միջինից 2 անգամ քիչ ցուցանիշին։ Գիտության զարգացման ծրագրերը եղել են ու կան, բայց անհայտ պատճառներով այդ ծրագրերի մեջ ինչ որ ներդրումներ չեն արվում։ Չեն արվել ու չեն արվում։ Գիտական հետազոտությունների փորձարարական մշակումների համար Հայաստանում հատկացվում է համախառն ներքին արդյունքի 0.25%-ը։ Այս ցուցանիշով մենք համեմատվում ենք Ուգանդային եւ Բուրունդիին։ Իսկ օրինակ Բուրկինա Ֆասոն ծախսում է իր հնարի 0.7%-ը, Իրանը 0.8%-ը, Թուրքիան 1%-ը։ Հարգելի գլխադասային հանձնաժողովի անդամներ, պատգամավորներ,
Դուք ունեք պատմական հնարավորություն մեր կողմից վճարած հարկերի ճիշտ վերաբաշխմամբ վերածնել հզոր գիտությունը Հայաստանում։ Մենք այլևս ժամանակ չունենք։ Գիտության առաջնահերթությունը պետք է մեր համար կանոն դառնա եւ ֆիքսվի օրենքում։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության բնագավառի մի շարք գործարաններով առաջարկում ենք օրենքում ամրագրել, որ գիտական եւ գիտատեխնիկական գործունեության համար պետական հատկացումները պետք է աստիճանաբար աճեցնելով 2024 թվականին հասցվի բյուջեի առնվազն 4%-ին, այսինքն հնայի առնվազն 1%-ին։ Մենք մեր համայնքով պատրաստ ենք համագործակցել ի նպաստ գիտության զարգացման ծրագրերի իրականացմանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն պարոն Շավերդյան ելույթի համար։ Նաիրա Հովակիմյան։ Միխայել Հայրապետյանի խնդրանքով մի քանի սլայդ եմ պատրաստ։ Որով ուզում եմ հիմա կիսվել։ Over the last few years, I have been continuously visiting Armenia, and what I have noticed that the Armenian researchers have been given numerous funding opportunities through different organizations, but all of them had one common feature. They were all small grants. So the good thing about these small grants is that this kept the Armenian scientists working over their ideas. However, if the small grants are not followed up with bigger funding opportunities, they provided no opportunity for retention and sustainability. The junior researchers getting the opportunity to publish 1 or 2 papers, attending 1 or 2 conferences, made connections and left the country for seeking their own scientific careers. So this basically did not help the country to build the academia. And to put the things into perspective, here I have put a small table to show how this compares to other countries in the world. For example, if we look at Armenia, Georgia, Russia, Israel, we'll see that per number of researchers and the number of GDP funding with respect to R&D, the percentages are completely different when we look into Armenia. Here I have the numbers for USA. Obviously, these are big numbers for a big country. And this is just to give you the big vision how far people can go with R&D spending in a country like America. Here I want to look into the aerospace industry because I had no background in aerospace industry, but when in 1998 I moved to USA, I had a visiting scientist position in the aerospace engineering department of Georgia Tech. And over the last few decades, I have been working very closely with this industry. And what I observed that the industry moved from large-scale, big, certifiable, profitable technologies to small-scale, reconfigurable, autonomous, intelligent technologies that can scale up pretty quickly. This is what we see happening with the 4th industrial revolution, where things grow at exponential pace. So the 4th industrial revolution stands out with its key feature of human and robot interaction. Here I have therefore the representative technology from Armenia, the robot of expert technologies that has already taken over the world. It's popular already in LA hospitals. And as a comparison, I have here a Cinderella movie where we show how the birds are showering Cinderella. And the parallel that I want to make, that robot is standing and interacting with the kid, while here the birds have to kind of shower Cinderella. They drop the sponge into water and then they have to pick up, and they realize that the wet sponge has a significant payload change. And to accommodate the significant payload change, they call their friends because they are not capable of carrying it. And to call their friends, they need communication. To accommodate their friends, they need to operate in a constrained space, and then they need to carry it to a different location to shower Cinderella, and then they need to make sure that Cinderella is not afraid of them. So this type of technologies are very similar to the ones that are very much needed in defense operations. And I don't want to use certain words just to be very sensitive to
the military industry in this presentation. So how do we need to structure the funding to ensure sustainability of researchers and to ensure that our scientific output is valuable for the country? So the country's vision for the next few decades is obviously decided through governmental meetings, but then we have program managers who get the budget and they have to give it to the researchers. So what the program managers do, they translate the country's vision into some type of strategic execution. They need to proactively identify the teams for funding, and they need to closely work with the teams through the end of the project. The teams, on the other hand, have to push their imagination to enable the scientific breakthroughs. So the program managers must be people-driven, not subject-driven. They need to be human-centric. They need to identify the talented groups and invest in them. They need to be able to provide the right infrastructure to work. They need to embrace diversity, be on cutting edge, have the multidisciplinary view of the science, give the opportunity to take the risks. This is very important because even if the startup companies have the opportunity to take the risks, they are still accountable with the venture capital. The scientific groups must have more freedom to take the risks, and their freedom to think must be always protected. So as Elon Musk says, failure is an option here. If you are not failing, you're not innovating enough. The program managers ensure scalability, sustainability, retention, and reproducibility. It's very important to grow the school of the program managers in Armenia who are capable of funding cutting-edge research by identifying the talented groups and ensuring their success. So what are the questions for us to ponder? How should Armenia define its role in the fourth industrial revolution? Is Armenia well connected in the world? To answer this question and to validate it, because we have to validate that answer. Where can we define our leadership and how? Are we taking enough risks to execute on that leadership? And how should our success be measured and which metrics must be used? So we all want our kids to live in happy, free Armenia. We want our kids to enjoy a Disneyland in Armenia, right? So that's why I love this quote from Walt Disney. All our dreams can come true if we find the courage to pursue them. So if we want Armenia to be a strong country in the future, we need to invest in its science and basic science. We need to innovate on the cutting edge. And that requires us today to take risks. But if we don't take the risks today, tomorrow will be too late. If we want to innovate in the space of aerial co-robots, look into package delivery, agriculture, helping the firefighters, or surveillance, these are all different types of technologies, and no matter which one of them we develop, all of them will be helpful for us in our defense operations as well. But the amount of multidisciplinary science is shown in this diagram. This is not trivial. We have to take the risks, invest in people, and lead these scientific directions. I want to thank you for your attention and this opportunity to present for you. Հարգելի հյուրեր, ինչպես տեսնում եք, նաև մեր լսումներով փորձել ենք հնարավորություն ընձեռել Սփյուռքի մեր հայրենակիցներին, որոնք թեմայի վերաբերյալ ունեն ասելիք, տիկին Նայարա Հովակիմյանը Բոստոնից էր ուղարկել իր ելույթը վիդեո տարբերակով, մեխանիկական եւ ինժեներական գիտությունների դոկտոր պրոֆեսոր։ Այժմ ելույթի համար Ամբիոնի մոտ եմ հրավիրում գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ռաձիկ Մարտիրոսյանին, ելույթի համար նախապատրաստվի Գևորգ Սաֆարյանը, համեցեք պարոն Մարտիրոսյան։ Հարգելի նախագահություն, հարգելի ներկաներ, շատ հետաքրքիր զեկույցներ եղան, շատ հարցեր առաջարկվեցին այսօր, որը հիմնականում առնչվում է մեր գիտության զարգացմանը։ Հանձնաժողովի նախագահը նշեց, որ այս վերջին տարիներին մի քանի անգամ մենք այս դահլիճում եւ ուրիշ դահլիճում էլ լսել ենք ուրեմն քննարկումներ, լսումներ գիտության մասին։ Եղել են հետաքրքիր մտքեր գիտության զարգացման համար, բայց ցավոք սրտի այն հիմնական բնութագծերը գիտության վերաբերյալ որ ունենք, փաստորեն մնացել է նույնը։
Հիմա որպեսզի ես նույն ժամանակի մեջ տեղավորում թույլ տվեք գիտենք հասնել այն հիմնական խնդիրները, որոնց մասին դուք բոլորդ գիտեք, բայց ես ուզում եմ մեկ անգամ ևս հնչեցնել, որպեսզի դրանք չմոռանանք։ Ուրեմն այստեղ հնչած զեկույցներում տարբեր բնույթի առաջարկներ եղան, որոնք հանգում էին նրան, որ 21-րդ դարում հաշվի առնելով 2020 թվի մեր կյանքում տեղի ունեցած աղետալի երևույթները, պետք է փոխել մեր կյանքի ընթացքը։ Մեր ամբողջ կյանքը պետք է փոխվի։ Ապրել նորովին, չկրկնել նախկինում թույլ տված սխալները։ Դա հնարավոր է միայն գիտության զարգացման միջոցով։ Ապագա գլոբալ մարտահրավերներին դիմակայելու պայմանը զարգացած գիտության ունենալ է։ 2020 թվականին 44 օրվա պատերազմը շատ մեկնաբաններ անվանում են 5-րդ սերնդի պատերազմ։ Այս պատերազմում մեր զոհերի, կորուստների թիվը 90%-ը պայմանավորված էր թշնամու տեխնոլոգիական առավելությամբ։ Նու դա որպեսզի պարզ լինի, ասեմ, որ Թուրքիայում գիտությանը հատկացվում է հնայի 2%-ը։ Ասում եմ, որ նրանք մեկ բայրախտարի ստեղծելու վրա ամբողջ ծախսվել է մոտավորապես 270 միլիոն դոլար։ Այդ 270 միլիոնը մեր գիտությանը հատկացված միջոցներն են 10 տարվա ընթացքում։ 10 տարվա ընթացքում։ Այսօր փորձենք համառոտ նշել այն կարևոր խնդիրները, որոնց լուծումները կբերեն գիտության զարգացմանը եւ նոր տեխնոլոգիաների բոլոր հնարավորություն, որը հնարավորություն կտա ունենալ զարգացած տնտեսություն, պաշտպանության ավելի բարձր մակարդակ, կյանքի նոր որակ։ Այդ խնդիրները շատ համառոտ։ Զարգացված գիտություն ունենալը պահանջում է հետևյալ կարևոր խնդիրների լուծումը։ Առաջինը անհրաժեշտ ֆինանսավորում, երկրորդը համապատասխան կադրային ներուժ, երրորդը բարձր մակարդակի միջազգային համագործակցություն եւ վերջապես գիտական բարձր մակարդակին համապատասխանող պետական պատվեր։ Սրանք են այն հիմնական խնդիրները, որոնց լուծումը կբերի գիտության զարգացմանը։ Առաջին ամեն մեկի մասին շատ համառոտ։ Ֆինանսավորում Երկար տարիներ ուրեմն այդ մեր գիտության հատկացող միջոցները կազմում են պետական բյուջեի հնայի 0.25%։ Ուրեմն սա կարելի ասել, որ գիտության ֆինանսավորում չէ։ Ես նկատի ունեմ 1991 թվականից մինչև հիմա։ Մենք ոչ թե այս միջոցներով ֆինանսավորել ենք գիտությունը, այլ պահպանել ենք այս միջոցները, ուրեմն տրամադրվել է պահպանելու գիտական կազմակերպությունները, որոնք նախին շրջանում, սովետական շրջանում զբաղվում էին գիտությամբ։ Այսինքն մենք գիտության ֆինանսավորում չենք արել, որովհետև 0.25 հնայի միջոցներ այսօր երևի թե ամենավերջում դժվարանում եմ ասել նաև մի երկիր, որ այսքան փոքր հնա ունի։ Երբեմն ասում եմ, որ մեր հարևաններն էլ շատ չի հնայինը, բայց մեր հարևանների հնան մի 6-7 անգամ մեզնից շատ է։ Մեր գիտաշխատողների միջին աշխատավարձը 100,000 դրամ է։ Ուրեմն որը կազմում է մեր երկրի միջին աշխատավարձի կեսը, միջին աշխատավարձը 100,000 դրամ է, ուրեմն միջին հանրապետականը, եթե չեմ սխալվում, 180 է, հետևաբար մեր համարյա ուրեմն կես աշխատավարձն է։ Իսկ ավելի վատ, Գիտությունների ազգային ակադեմիայի աշխատողների 2/3-ը ստանում են միայն մինիմալ աշխատավարձ։ Ուրեմն, որպեսզի համեմատենք, ասեմ, Ռուսաստանում ֆինանսավորումը մոտավորապես
1.1% է, հնայի չնայած կառավարության նախագահի հրամանագրով եւ կառավարության որոշումներով 17 թվին նա պետք է լիներ 1.77%, հնայի իսկ մինչև հիմա դեռ 1.1%։ Միջազգային միջին այն երկրները, որոնք կարևոր նշանակություն են տալիս գիտության զարգացմանը, նրանց մոտ այդ թվերը մոտավորապես 2-3 են։ Իսկ այն երկրները, որոնք բացի գիտական հիմնարար հետազոտություններից, բացի նաև տեխնոլոգիական հետազոտություններ են իրականացում, նրանց մոտ այդ թիվը ավելի մեծանում, հասնում մինչև 4%։ Այդպիսին է Իսրայել, այդպիսին է Հարավային Կորեա, այդպիսին է Շվեյցարիան, Շվեդիան եւ այլ երկրներ։ Ընդհանրապես պետք է ասեմ, որ Եվրամիությունը դեռևս մի քանի տարի սրանից առաջ, գուցե 10 տարի առաջ, ուրեմն մի ծրագիր էր իրականացրել, որը նվիրված էր թե փոքր երկրները, որոնք մեծ չեն Եվրոպայի, գիտության ասպարեզում, ինչպիսին պիտի լինեն ֆինանսական միջոցները, որ այդ գիտությունը այդ երկրներում զարգանա։ Այդ հետազոտության արդյունքը եղավ հետևյալը, որ այն երկիրը, որը գիտության զարգացմանը տրամադրում է հնայի 1%-ից պակաս, ապա այդ գիտությունը չի կարող տվյալ երկրի տնտեսության վրա ունենալ որևէ ազդեցություն, խոսքը դրական ազդեցության մասին է։ Եվ հետևաբար ինքն էլ այդ գիտությունը, որը այդքան քիչ է ֆինանսավորում, նա ժամանակի ընթացքում ուրեմն իր մակարդակը իջնում է, դա լինում է այնպես, ինչպես մենք այսօր ունենք։ Հատկապես ուրեմն գիտության ուրեմն կարևոր խնդիրներից մեկը դա գիտական սարքավորման անհրաժեշտությունն է, ունենալն է, որը պետք է նպաստի ժամանակակից գիտական մակարդակով հետազոտություններ կատարել։ Պետք է ասեմ, որ ընդհանրապես լուրջ գիտական սարքավորումներ մենք այս վերջին 20-25 տարիների ընթացքում հազվագյուտ մի քանի կարելի է մատերի վրա հաշվել, թե այդպիսի միջոցառումներ, այդպիսի սարքավորում վերջին անգամ ինչպես են ստացել։ Միջազգային բանկի ֆինանսներով, բարերարների աջակցությամբ որոշ սարքավորումներ կարողացել են ձեռք բերել, բայց դա լինելով շատ չնչինը համեմատած այն անհրաժեշտ ուրեմն գիտական սարքավորման հետ։ Երկրորդը ուրեմն կադրային ներուժն է։ Պարզ է, կադրային ներուժը, եթե չունենանք բարձր մակարդակ կադրային ներուժ, ապա չենք կարողանա կատարել այն հետազոտությունները, որը այսօր մեզ հետաքրքրում է։ Առաջ որտեղից են այդ կադրերը։ Դա մեր բողական համակարգից է, մենք սնվում, գիտությունը սնվում է բողական համակարգից պատրաստված երիտասարդ կադրերով։ Պետք է ասել, որ այսօր համընդհանուր բոլորի կարծիքն է, որ բողական համակարգի հնարավորությունները բարձր որակավորման մասնագետների պատրաստման էապես նվազել են։ Այստեղ կա խնդիրներ, որը հնարավոր են։ Մենք ասում ենք, որ տաղանդավոր երիտասարդներ շատ են, բայց ցավոք սրտի պետք է ասել, որ այն ուսումնական, գիտական ծրագրերը, որ այսօր իրականացվում են մեր բողական համակարգում, պահանջում են լուրջ վերանայման։ Օրինակի համար ես կարծում եմ, որ այդ երկաստիճան գիտական անցնելով երկաստիճան ուսումնական մակարդակի անցումը մեր մոտ լրիվ լիարժեք չիրականացած։ Ես նկատի ունեմ հատկապես երկրորդ աստիճանը մագիստրոսական կրթության։ Կրթության բովանդակությունը պահանջում է արմատական վերանայում, որովհետև մի կողմից մեր ուրեմն բողական համակարգի բովանդակային առումով առարկաների թիվը ահագին ծանրաբեռնվածությունը դասախոսներ էր, որոնք հնարավորություն չունեն գիտությամբ զբաղվել, եւ մյուս կողմից շատ քիչ են արդի ժամանակակից այնպիսի բովանդակային առումով այնպիսի ծրագրերի դասավանդմանը, որը պահանջում, այստեղ պահանջում է որ անալ։
կադրերի գիտության համար կադրերի հիմնական դարբնոցը այսպես կոչվող ասպիրանտուրան է։ Այստեղ եւս երկար տարիներ մենք ունենք լուրջ խնդիրներ։ Ասեմ ձեզ մեր օրինակով։ Ուրեմն ամեն տարի տարեկան մեկ անգամ մենք ուրեմն հայտ ենք ներկայացնում ասպիրանտական կրթության համար։ Գիտությունների ակադեմիային ամեն տարի ես նկատի ունեմ նախորդ տարիների առկա ուսուցմամբ 32 տեղ ասպիրանտական տեղ, ուրեմն որպես երիտասարդներ ընդունվեն։ Ուրեմն այդ պետք է ասեմ, որ ակադեմիական համակարգի հետազոտական ինստիտուտների թիվը 32 է, այսինքն մենք ամեն տարի կարող ենք լավագույն դեպքում ունենալ մեկ ասպիրանտ, ամեն մի ինստիտուտը ունենա մեկ ասպիրանտ։ Հիմա կարող եք մենք այն ստեղծել այն ներուժը, այդ ամեն տարի մեկ ինստիտուտին մեկը, այն էլ եթե վերցնենք, որ ինստիտուտների մի մասը հումանիտար, ուրեմն թեքնոլոգ հետազոտություններ են կատարում, ապա այս դեպքում պետք է տեսնել, թե մեր այն տեխնոլոգիական ուսումնասիրությունները, որը անհրաժեշտ է իրականացնել, ում միջոցով դա պետք է իրականացվի։ Իսկ ավելի վերջերս նույնիսկ հեռակա ուսուցման համար նույնիսկ այստեղ էլ են խնդիրներ առաջանում, մենք ներկայացրել էինք 20 ուրեմն հայտ, 20 ասպիրանտի համար հեռակա ուսուցման, մեզ տրամադրեցին ընդամենը 5-ը։ Սա ասում է այն մասին, որ կադրերի պատրաստման գործում պետք է լուրջ մենք վերանայենք այն ծրագրերը, որը իրականացնում է։ Այստեղ վատ չէր լինի, որ մենք վերականգնենք նախկինում նա կոչվում էր նպատակային ասպիրանտուրա, բայց դա իմաստը կանում էր նրանում, որ մեր երիտասարդները իրենց բարձր որակավորումը ստանում էին հանրահայտ այն ժամանակ սովետական միության հանրահայտ գիտական կենտրոններում եւ այլ երկրներում։ Այդ գործընթացը պետք է շարունակվել հիմա էլ։ Իհարկե այսօր կան դժվարություններ եւ ֆինանսական բնույթի եւ այդ երիտասարդներին այնտեղ պահելու եւ այլ խնդիրները, բայց բոլոր դեպքերում Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի հետ մենք հիմա կատարում ենք համապատասխան պայմանավորվածություններ ունենք, որը այս ուղղությամբ որոշակի աշխատանք է կատարվում, որպեսզի ուրեմն այդ կադրերի պատրաստման այդ գործընթացը նորից վերականգնվի։ Կարծում եմ, որ դա կնպաստի։ Մյուս խնդիրը, որը պետք է նպաստի գիտության զարգացմանը, դա միջազգային համագործակցությունն է։ Առանց միջազգային համագործակցության այսօր դժվար է պատկերացնել ուրեմն կոնկրետ երկրի գիտական հետազոտությունների մակարդակը, որովհետև նախ եւ առաջ այսօր գիտական լուրջ հետազոտությունները արվում են գիտական ծրագրերի համադրման միջոցով։ Այսօր առանձին ինստիտուտների եւ հիմնարար եւ կիրառական բնույթի նեղ ուրեմն թեմաների ժամանակը աստիճանաբար անցնում է եւ այստեղ մենք կարող ենք խոսել միայն եղած ներուժի ներդրման, այսինքն համապատասխանողության կոլեկտիվների գիտական ներուժի ներդրում։ Իհարկե այն դրամաշնորհային համակարգը, որը գոյություն ունի այսօր աշխարհում, մեր հետազոտողները միշտ էլ ակտիվ են մասնակցել, պետք է դա շարունակվի։ Կարևոր նշանակություն պետք է տալ մեր սփյուռքի գիտնականներին, այստեղ հնչեցին որոշ առաջարկներ այս կապակցությամբ, այո, կան շատ լավ գիտնականներ, որոնց հետ պետք է ուրեմն հաստատել կապեր, որպեսզի նրանք զբաղվեն նաև կադրերի պատրաստման հարցով։ Մենք այստեղ կարևորում ենք Գիտությունների ազգային ակադեմիայի արտասահմանյան անդամների ուրեմն օգնությունը այդ ասպարեզում կադրերի պատրաստման։ Մենք արդեն ունենք բավականաչափ այդպիսի փորձ այդ ուղղությամբ։ Միայն անհրաժեշտ է, որպեսզի ճիշտ մենք գտնենք այն հիմնարկը, այն ուղղությունը, որով ցանկանում ենք պատրաստել բարձր որակավորման ուրեմն մասնագետ եւ դրանով ուրեմն հետևողական լինել այդ
աշխատանքների։ Քանի որ հիմա ելույթի սկզբում ես կարևորեցի այն խնդիրը, որ 44 օրվա ընթացքում պատերազմի ժամանակ մենք մեր դժվարությունների հիմնական պատճառը դա մենք որ զիջեցինք նոր տեխնոլոգիաներինն էր, այստեղ շատ կարևոր է ճշգրիտ տվյալ երկրի գիտական մակարդակին կատարած համապատասխան պետական պատվերի ձևավորումն է։ Այստեղ ուրեմն շատ կարևոր է, որովհետև եթե կամ մի կողմից այդ պատվերը պետք է շատ բարձր չլինի այն հնարավորություններից, որ տվյալ երկրում, տվյալ ժամանակի ընթացքում մենք ունենք, եւ մյուս կողմից էլ նա ճիշտ պետք է արտացոլի այդ պատվերը այն իրողությունները տեխնիկական, որը անհրաժեշտ է լուծել։ Երբեմն պատվեր ես դա չեմ ուզում շատ մանրամասնել այդ ուղղությամբ, որ այդ պատվերի հեղինակները, որոնք որ ասենք ցանկանում են այս կամ այն ուրեմն մշակումները կատարել, երբեմն նրանք իրենք պատվեր տվողները լավ չեն պատկերացնում, թե տվյալ ուրեմն տեխնոլոգիան, որը պետք է զարգացնի, այսօր ուրիշ երկրներում ինչ մակարդակի վրա է։ Եվ այդ պատճառով էլ լինում են ծրագրեր, լինում են հետազոտություններ, նույնիսկ ֆինանսավորվող բավականաչափ բարձր մակարդակով, որը հետագայում չի համապատասխանում այն խնդիրների լուծմանը, որի համար դա ուրեմն այդ պատվերը տրվել է։ Մի խոսքով այս հույս ունենք, որ այն իրողությունները, որ տեղի ունեցան մեր կյանքում անցած տարվա ընթացքում, եւ կենսաբանական բնույթի, եւ բժշկական բնույթի, ես նկատի ունեմ կորոնավիրուսի աշխատանքները եւ 44 օրվա պատերազմի ուրեմն իրողությունները իրոք մեզ ուրեմն կշահագրգռի էապես փոխել մեր մոտեցումները գիտության զարգացման խնդիրներում եւ հասնել որոշակի հաջողության։ Ես դիմելով հանձնաժողովի ղեկավարներին ուզում եմ ասել, որ շուտով պետք է քննարկվի օրենքի նախագիծը։ Ես այստեղ կցանկանայի խնդրել օրենքի նախագիծը Գիտությունների ակադեմիայում բազմիցս քննարկվել է նախկին նախարարի եւ ուրիշ մասնագետների հետ, մենք ունեցել ենք սկզբունքային ուրեմն խնդիրներ Գիտությունների ակադեմիայի ամբողջ համակարգի եւ նրա կարգավիճակի վերաբերյալ։ Մի մասը այդ հարցերի առաջարկները հաշվի են առնել, բայց հիմնական առաջարկը մեր այն տարբերակը, որը ստացել ենք նախագծի, այնտեղ չկա։ Խոսքը վերաբերվում է մեր համակարգի ինստիտուտների համագործակցությունը ակադեմիայի ամբողջ համակարգում։ Նախագիծը այդպես անհայտ է մեր ինստիտուտների հետագա կարգավիճակը, նրանց գործունեությունը եւ այդ պատճառով արել ենք մեր այն համապատասխան առաջարկները։ Ես կարծում եմ, որ այս իրողությունները, որ ավելի սրվեց գիտության նկատմամբ վերաբերմունքը, դա պետք է հուշի մեզ բոլորիս, որպեսզի մենք ճիշտ կարողանանք կազմակերպել հետազոտությունները, որպեսզի արդյունքներն լինեն այնպիսին, որ իրոք նպաստի գիտության զարգացմանը։ Այդ իմաստով ես չգիտեմ, կարծեք թե ուրեմն օրենքի նախագծի նոր լսումներ չի նախատեսնում, հա? Ոչ։ Ուրեմն չի նախատեսնում, հետևաբար այդ առաջարկները մենք հանձնաժողովի ներկայացրել, եթե հանձնաժողովի ղեկավարությունը մեր հետ քննարկեր քննարկման ընթացքում այն առաջարկները, որոնք մենք կատարել էինք, դա կնպաստեր մեր կարծիքով օրենքի ուրեմն հիմնական խնդիրների լուծման։ Շնորհակալ։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան բովանդակալից ելույթի համար։ Իսկ ես հիշեցնում եմ, որ հարգելի գործընկերներ, ազգային ժողովում
ընթանում են խորհրդարանական լսումներ գիտությունը որպես անվտանգության եւ զարգացման հենասյուն թեմայով։ Այժմ առաջարկում եմ գնալ 22 րոպե տևողությամբ ընդմիջման, որից հետո խոսքը կտրամադրվի Սոս Խաչիկյանին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։